Քանի որ մեր թողարկումների այս ձևաչափը մեր խաղերին հետևողները կարող են դիտել օրվա ցանկացած ժամի, ես արդեն ավանդական դարձած բարի երեկոյի փոխարեն պարզապես կասեմ ողջույն։ Այսօր կկայանա ֆուտբոլային ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղի ոչ հոբելյանական երրորդ խաղը։ Նախորդ երկու խաղերում էլ Էդուարդ Քալանթարյանի թիմը համառ պայքարում պարտվեց նույն 5-6 հաշվով։ Իսկ դա նշանակում է, որ այսօր մեզ բոլորիս շատ հետաքրքիր խաղ է սպասվում։ Դե ինչ, չչարաշահելով ձեր համբերությունը, ներկայացնեմ այսօրվա գիտակներին։ Մարզական լրագրող Վլադիմիր Հովանիսյան։ Մարզական լրագրող եւ մեկնաբան Ռոբերտ Գասպարյան։ Լրագրող, բանասիրական գիտությունների թեկնածու, Մեդիամաքս լրատվական գործակալության գլխավոր խմբագիր Դավիթ Ալավերդյան։ Մարզական լրագրող, մեկնաբան, պատմաբան Էրնեստ Շաբոյան։ Սենարիստ եւ հումորիստ Խորեն Թևանյան։ Եվ իհարկե թիմի ավագ մարզական մեկնաբան Էդուարդ Քալանթարյան։ Բարի երեկո, պարոնակ։ Բարի երեկո, պարոն Հովանես։ Բարի երեկո, պարոն Հովանես։ Ինչպե՞ս եք։ Լավ, լավ։ Որ պատասխանը ձեզ։ Փորձենք այդպես ասել, որ լավ լինի։ Ինձ մարտականը օրինակ մարտական, դե մարտական միշտ ենք, հա, ուղղակի չենք կարողանում մոռանալ անցած խաղում կրած պարտությունը, ճիշտ է, դա նաև մեզ ստիպում է այսօր ավելի վճռական դրամադրված լինել։ Իդեպ, պարոնայք, շնորհավորում եմ մեզ բոլորիս, մեծ ֆուտբոլը վերադառնում է մեր կյանք։ Նայած առայժմ գերմանական առաջնությունը, Գերմանիայի առաջնությունը, բայց Գերմանիան խթան կհանդիսանա, հերթով բոլորը կվերադառնան, հուսանք որ հիմնական կվերադառնան։ Ֆրանսիայից հետո մենք ենք վերադառնում, չէ՞։ Այո։ Շատ տարօրինակ է, բայց Հայաստանն ու Գերմանիան միանում են Բելարուսներին։ Իսկ Բելարուսի առաջնությանը հետևում եք, պարոնայք։ Ու այնքանով, որ Գեգամ Կադիմյանի գոլերին ենք։ Կադիմյանին հիմնականում այդպես ասենք։ Ճիշտ է, Նեման ակումբը հաջողի խաղում, բայց եթե չեմ սխալվում, Թուրքմենիստանի առաջնությունն էլ էր, չէ՞, գործում, թե սխալվում եմ։ Թուրքմենստանում Դավիթն է եղել, կարծում եմ, նա կպատասխանի այդ հարցին։ Թուրքմենստանն եզակի երկրներից մեկն է, որտեղ ես չեմ եղել։ Ահա։ Փաստորեն նման բաներ լինում են։ Բայց շարունակվում է։ Բայց փոխարենը եղել եմ Ադրբեջանում, կարող ենք համարել որոշ։ Ահա դե Օթայնով մոտը փաստորեն պարտքը տվել։ Այս կյանքի ձեր բոլոր պարտքերը դա։ Դա ամենը կարծիքով պետք է անցնել, էլի, այն կողմներ, ապա։ Մինչ խաղը սկսելը ցանկանայի մեզ առաջին անգամ դիտողներին ծանոթացնել, իսկ նրանց ովքեր առաջին անգամ չեն մեզ դիտում, հիշեցնել մեր խաղի կանոնները։ Ի տարբերություն ավանդական ինչ որտեղ երբի, մեզ մոտ գիտակներին տրվում է 75 վայրկյան ամեն հարցի մտածելա ժամանակ, հաշվի առնելով, որ խաղը անց է կացվում օնլայն տիրույթում, ունենք բլից եւ սուպեր բլից, եւ խաղը կընթանա մինչեւ 6 հաշիվը, այսպես ասեմ, այսինքն եթե գիտակները առաջինը հասնեն 6 նիշին, նրանք կհաղթեն, եթե չհասնեն, բնականաբար կպարտվեն։ Ունենք բլից եւ սուպեր բլից, եւ հարցերը ընտրում են հենց գիտակները, նրանք ինչ թվեր են ասում, եւ ես ընթերցում եմ այդ թվերի տակ գրանցված հարցերը։ Դուք եք հնչեցնում առաջին հարցի թիվը, թե ավանդույթը խախտում ենք այս անգամ, պարոն Քալանթարյան։ Ես կհնչեցնեմ առաջինը, մենք խաղանք 10 համար։ 10 համարը։ Այո։ Ընթերցեմ 10 համարի տակ գրանցված հարցը։ Շատ հետաքրքիր հարց։ Շատ է։ Շատ իրեք։ Այո։
1950-ականների վերջին Իտալիայում անցկացվեց ֆուտբոլային մի անսովոր խաղ։ Ամեն ինչ նորմալ էր ընթանում, մինչև որ թիմերից մեկը վիճահարույց գոլ խփեց։ Գոլից հետո ամեն խաղացող սկսեց արտահայտել իր դիրքորոշումը խփված գոլի վերաբերյալ։ Գործը նույնիսկ հասավ ծեծ կրտուքի, բայց ամենահետաքրքիրն այն էր, որ թիմերի կազմում հանդես էին գալիս նրանք։ Ովքեր են նրանք, պարոնայք, ժամանակ։ Ղերք, վանականներ են ինձ թվում, 50-ականների վերջին։ Ենթադրում եմ Վատիկանի հավաքականը, իսկ ինչով էր վիճահարույց, ինչի էին տարբեր դիրքորոշումներ հայտնում վանականները։ Ես ցմածտեղ վիճահարույց էր, մի օր տարբեր դիրքորոշումներ տղեք, կարող է մրցավարների հետ կապված տարբեր բան են, դատավորներ են, այո, մրցավար կամ դատավորներ կամ չգիտեմ, միգուցե օրենքի բաներ, որ չեն կարացել։ Չաչա, մրցավարից լավ տարբերակ չեն գտնում։ Մրցավարների թիմը, մրցավարներն են եղել, դրա համար յուրաքանչյուր, այ իրա ձևա բանալի, այո, ես էլ եմ ուզում այդ ասել, որտեղ ավելի քեզի կանոնների մեկնաբանությունը տարբեր է եղել յուրաքանչյուր, ամեն մեկը իր ձև որևէ զարմանալի է, էլի ամեն մրցավար իր հայեցողությունն ունի, տարբերակներ, էլի տարբերակներ չեն կանգնում։ Այստեղ հայերի դիրքորոշում ընդեղ ով կարելի բացի մրցը դատավորներ, դիրքորոշումը այդ է, մրցավարը հայցում է իր դիրքորոշումը, իսկապես դատավոր մարզիչներ, չգիտեմ, բայց որտեվ նույնը է ոստիկաններ, հա, ամեն դեպքում պետք է դատավոր կպատասխանի 15 վայրկյան, պարոնակ։ Չէ, բայց դատավոր մատավորները, չէ, ոստիկանները, չէ, որտեվ ասեմ, ոստիկանները կարան նաև չիմանան ֆուտբոլի կանոնները, դրա համար մրցավարներ, մրցավարներ, ամեն ժամանակ, պարոնակ, ժամանակ, ով է պատասխանում, պարոն Քարոն, Էրնես Շաբոյանը, պարոն Հարթա, հարցը կրկնելու կարիք կա, պարոն Շաբոյան, ոչ, կարծում եմ, որ ոչ, պարոն Հարթավար, այսպես թիմային եւ այսպես ովքեր էին նրանք, մենք գտնում ենք, որ չեն կարողացել դիրքորոշումը, այսինքն դիրքորոշումը տարբեր կերպ արտահայտվել մրցավարներ, այսինքն մրցավարների թիմեր են խաղացել։ Հասկանալի է, պատասխան ընդունված է, պարոնայք, ես նախ հնչեցնեմ այսօրվա խաղի առաջին հաշիվը, ապա կասեմ, թե դուք այսօր հյուրի թե տանտիրոջ կարգավիճակում եք հանդես գալի։ Հաշիվը դառնում է 0-1, իսկ դուք այսօր հանդես եք գալիս հյուրի կարգավիճակում։ Շնորհավորում եմ, պարոնայք, ապրի սեր, Էրնես ջան, բրավո։ Առաջին հարցի պատասխանը Բրավո Էրնես։ Շատ մեկնաբանություններով լի, այսպես ասեմ, դուք տվեցիք, հնչեցրեցիք։ Շատ լավ, շարունակում ենք։ Շարունակում ենք, իսկ շարունակում է Էրնեստը Շաբոյան։ Այո, բնականաբար։ Լսում ենք ձեզ, պարոն Շաբոյան, թիվ կասեք 1-ից մինչև 11-ը առանց 10-ի։ Եկեք 3։ Ինչպես, 3? Այո։ 3, ես շատ խիստ կասկածներ ունեմ, որ 3-ի տակ ոչ այնքան ցանկալի հարց։ Բլից, պարոնայք, ավելի լավ որ շուտ։ Շատ լավ է, շատ լավ ժամանակա։ Այդպես կարծում։ Իդեպ բլիցում մենք ունենք 3 հարց, ամեն հարցին տրվելու է 25 վայրկյան ժամանակ։ Արագ ենք մտածում, տայք, արագ։ Շատ երեք, պարոնայք։ Այո։ Եվ այսպես առաջին հարցը։ Զլատան Իբրահիմովիչին հաճախակի հաջողվում է բարձր ու անհարմար ընթացող գնդակներին հարվածելը։ Մեկնաբանները սովորաբար Զլատանի այդ հատկությունը բացատրում են նրանով, որ Իբրան ունի ինչ, պատասխանեք երկու բառով։ Սև գոտի տեկվանդոյի, հա, դե տեկվանդոյի սև գոտի, հա, տեկվանդոյի սև գոտի։ Ու չեմ կարծում ուրիշ ինչ-որ բան լինի այդ, որտեղ ժամանակը մտածեք։ Տեկվանդոյի սև գոտի բարձր պիլոտ է, աշխոսքի, կարա տենց ինչ։ Բարձի պատասխանը լավ, Զլատանը ունի, պատասխանում ենք տեկվանդոյի սև գոտի։ Հա, այնտեղ պրոստա այնտեղ շեշտում է, որ օթի ցեկող գնդակները տղերք դրա վրա Սև բարով է ասել։ Էդի, Սև գոտի, ժամանակ, պարոնակ։ Ժամանակ, պարոնակ, ով է պատասխանում։ Էրնես։ Լսում ենք ձեզ, պարոն Շաբոյան։ Այդ ամենը բացատրվում է նրանով, պարոն Հարթավար, որ Զլատան տեկվանդոյից ունի Սև գոտի։ Առաջին հարցի պատասխանը ունեք։ Շարունակում ենք բլիցը։ Վերջին տարիների անգլիական ֆուտբոլային ծաղրանկար
որի վրա պատկերված կապույտ օբյեկտը ներկվում է կարմիր գույնով եւ շարունակում է իր ճանապարհը։ Անվանեք այն մարդուն, ով նույնպես պատկերված է այդ ծաղրանկարում։ Ժամանակ։ Բան, տղեկ, ինչ ավտոբուսի մասին խոսքար, ես չհասցրի գրեմ, թե ինչ խոսքար։ Չէ, ավտոբուսի մասին ուշ կա, եթե անցնում ես Ժոզենա, տղեկ, Մորինյոնը 100% Մորինյոն ավտոբուսը կարմիր ավտոբուսը շարունակում է։ Հա, Չելսի, Չելսիից Մանչեստեր։ Հա, վազիցել ավտոբուսը, իրան տենց են ասում։ Հա։ Հա։ Էրնեստ, կասես նորից։ Օքեյ։ Ժամանակ, պարոնեք։ Ու դրական ալիքի վրա կմնա Էրնես Շաբյանը։ Լսում ենք ձեզ, պարոն Շաբյան, դրական։ Մենք կարծում ենք, պարոն հաղորդավար, խոսքը Ժոզե Մորինյոյի մասին է, այսինքն խորհրդանշում է ծաղրանկարը Չելսիից, որ տեղափոխվում է Մանչեստեր Յունայտեդ, կապույտ եւ կարմիր ավտոբուսներ։ Հասկանալի է, պատասխանը ընդունված է։ Բլիցը շարունակվում է։ Պարոնայք, իդեպ, եթե դուք հնչեցնեք Լուկակուի, Մատայի կամ Նեմանյա Մատիչի անունը, պատասխանը կրկին կընդունվեր, որովհետև եթե չենք ուղևորներն էին նրանք։ Այո, նրանք էլ ուղևորներն էին, Մորինյոն Օմար Մոմանի ծաղրանկարը։ Դե հա, բայց ամեն դեպքում ավտոբուս չէին մարմնավորի ավտոբուս։ Է, վածիցել ավտոբուսը չէ, հարցը պարզապես անվանեք այն մարդուն, ով նույնպես պատկերված էր այդ ծաղրանկարում, այնպես որ հնչած անուններն էլ ճիշտ։ Ես ուզում էի ասել Նեմանյա Մատիչ։ Լավ, չենք թողնում, շարունակում ենք։ Ձև չի, էլի։ Ահա։ 2004 թվականին Ֆրանսիայում մի էքսպերիմենտ արվեց։ Ֆուտբոլային խաղի ժամանակ մրցավարը, որպեսզի հասկացնի, որ թույլ է տալիս բժշկական խմբին դաշտ մտնել, ցույց էր տալիս այն։ Ինչի մասին է խոսքը, պատասխանեք երկու բառով։ Երկու բառով, ինչ է խաչ։ Խաչ, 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 երկու բառով, երկու բառով, ցույց էր տալիս, ինչ էր ցույց տալիս։ Չէ, բայց երկու բառ այն։ Երկու բառ, տղեկ, երկու բառ։ Շտապօգնության մեքենան, հա, երևի։ Երկու բառ։ Կարմիր խաչ, ոնց կար։ Պատգարակ, կարողա պատգարակ, ոնց էր ցույց տալիս։ Կարողա պատգարակ, երկու բառով։ Մի բառ, երկու բառով պատի ասի։ Բժշկական պատգարակ, բժշկական պատգարակ, ճամբրուկ, կարողա ճամանակ, պարոնայք, կարողա ճամբրուկ։ Ժամանակ, պարոնայք, եթե ցանկանում եք, ես հարցը կկրկնեմ, բայց միջայտ դուք տեսեք, թե ով է պատասխանելու, պարոն Խանաթարյան։ Ես կպատասխանեմ, կրկնեք, պարոն հաղորդավար։ 2004 թվականին Ֆրանսիայում մի էքսպերիմենտ արվեց։ Ֆուտբոլային խաղի ժամանակ մրցավարը, որպեսզի հասկացնի, որ թույլ է տալիս բժշկական խմբին դաշտ մտնել, ցույց էր տալիս այն։ Ինչի մասին է խոսքը, պատասխանեք երկու բառով։ Կարմիր քարտ։ Իսկ կմեկնաբանեք Կարմիրը բժշկական խաչի գույնն է, այդ պահին ամենահարմարը ինձ թվում է մրցավարի մոտ արկա է հենց կա քարտը, որը նա ցույց էր տալիս սպայստայների ուղությամբ կամ այդ բժշկական անձնակազմի ուղությամբ, որ նրանք հասկանային, որ կարող են դաշտել։ Ես հիմա մտածում եմ ճիշտ ասած, որովհետև դուք կեսով չափ եք պատասխանել հարցին, ես հիմա ուզում եմ հասկանամ հարցի, այ հիմա եթե դուք ես իմ հուսումից հետո ճիշտ պատասխանը տաք, ես այն կընդունեմ։ Խոսքը միայն իմ մասին է, թե թիմով։ Այո, ձեր մասինը, դուք կիսով չափ եք պատասխանել հարցին, այսինքն 50%-ը ճիշտ է հարցի պատասխանը, 50%-ը սխալ։ Եթե դուք հիմա թեկուզ 5 վարկյանից պատասխանեք հարցին, ես այն կընդունեմ, եթե չէ, ապա չէ, ու կմեկնաբանեմ, թե ինչու։ Կիսով չափ, դե լավ, երևի փորձեմ մի փոքր ավելացում անել, կարմիր եւ միգուցե մյուս դեղին քարտով խաչեր սարքում է դերց։ Իսկ կարմիրն ու դեղինը որ խառում ենք իրար կամ լուսաֆորի որ գույնը ցույց տալիս որ կարելի է։ Կանաչ։ Կանաչ քարտի մասին։ Կարմիրն ու դեղինը կանաչ քարտի մասին։ Ահա։ Իսկ կանաչ քարտ որը դեղից։ Իսկ որ կարմիրն ու դեղինը խառնենք։ Էքսպերիմենտի մասին էլ խոսքը, պարոնայք, այդ պատճառով ափսոս։ Բաս թող։ Ոչինչ, ոչինչ, տվերք։ 1-1 նորմալ, նորմալ, շարունակում ենք։ Ոչինչ, ոչինչ, լավ։ Ամենայն դեպքում շատ սիրուներ կարմիր քարտը այդ։
Շատ ճիշտ։ Ուղղակի կարմիր քարտը արդեն կար, կարծում եմ քարտը։ Հա, բայց եթե պարոն հորտավ, եթե որոշակի ուղղության վրա ցույցանու բոլորը հասկանան, որ նո, մեզ շատ ինձ համենայն դեպս շատ գրավիչ թվաց կարմիր քարտը։ Ես սպիտակ քարտ եմ մտածում, ոչ թե կանաչ, բայց Միգուցե սպիտակ քարտը ես ընդունել եմ, խորացել, որ իր ատրիբուտներից բացի ուրիշ ատրիբուտ էլ ունի։ Բայց կար մետա, որ կարմիրից ու դեղինից ինչ գույն ասեն։ Դրա համար կարմիրը ամենալավ դեղին ցույց չէր, հա։ Ոչինչ, շարունակում ենք։ Ով է Թիվը չեսնում։ Ովան թողած։ Հիշում ենք, որ 3-ը եւ 10-ը չկա։ 6-ը ասեմ։ 6-ը։ Այո։ 6-ը։ Շատ իրեք բառն եք։ Այո։ Անտունելով Hitting Bradshaw ֆուտբոլային ակումբի ղեկը Մարզի Չերիկ Լոուելը դժգոհությամբ նշեց, որ գործնականում ոչ մի ֆուտբոլիստ չի կարողանում խաղալ ձախ ոտքով։ Ինչը նա փոխեց այդ թիմի մարզումներում, որպեսզի վերացնի այդ թերությունը։ Ժամանակ։ Բանա, երկուսին էլ ձախ բան տվեց, ձախ բուծի տվեց, կարծեմ։ Եթե ենթադրում ես թե կարդացել ես, ռով։ Ինչո՞ւ միտեն չան։ Չեն կարող պարապել։ Միգուցե դրամաբանությունը։ Իսկ եթե մարզումների ժամանակ ուղակի արգելեց։ Իսկ եթե մի գոլանի են խաղացել, որ ասենք ձախ կողմով, չէ՞։ Իսկ դու ես իմ ռոբի ասացի մեջ սենց, այսինքն ճիշտ եմ հասկանում, մի թայն ատվել էլի, մի զույգն ատվել, այն մեկը չի հակել։ Մենակ ձախ ոտով գոլ խփեն, հաշվեն, մենակ ձախ ոտով խփած գոլերը։ Իրար ձախով բարևեն, որ ձախը զարգացնեն։ Ժամանակը լրացավ, պարոն եք, ով է պատասխանում, պարոն Քալանթարյան։ Ռոբերտ Գասպարյան։ Լսում ենք, պարոն Գասպարյան։ Պարոն հաղորդավար, ուրեմն քննարկման հենց սկզբից ես տարբերակ առաջարկեցի, որ ֆուտբոլիստների բաժանվել էր միայն ձախ խաղակոշիկը, հետո այստեղ մի քանի ուրիշ վերսաներ էլ ծնվեցին, որ երկու որ միայն ձախ խաղակոշիկով են խաղում, այսինքն համաչին, համ ձախին միայն ձախ խաղակոշիկը, բայց մենք այսպես թիմայինով ըմբռնում ենք, ներկայացնում ենք հետևյալ վերսիան, որ ֆուտբոլիստերին տրվել է միայն ձախ խաղակոշիկը մարզման ժամանակ։ Հասկանալի է, պատասխան ընդունված է։ Ի դեպ, այդ ժամանակներում դա նորարարություն համարվեց ֆուտբոլային մարզումների պրակտիկայում։ Շնորհավորում եմ ձեզ, պարոնայք, 1-2։ Ապրես Ռոբ ջան։ Ապրես Ռոբ ջան։ Ապրենք, չէ, չենք ցուլանում, չէ, պարոն Կալոնթերեն։ Շատ լավ, չէ, կստացի թիմային լավ աշխատեցիք, թե դա դրուտքը արեցինք, էլի Ռոբի վերսը սկզնական ճիշտ չէր կարող։ Ապրենք, ներսի բոլորին, մենք ապրենք։ Հա, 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 երկու հատ ձախով չես կարող խաղաս։ Պետք է ապրի բաթը քարտել էի միտեղ, բայց հետո պետք է կիսատ էի կարծել։ Ներսի, շատ ես էլ օրինակ հետևում էի, շատ թիմային, շատ լավ իրար փոխանցումներով Ռոբերտ առաջարկեց, Էրնեստը բայց ամեն դեպքում ամենագեղեցիկ տարբերակը Դավիթ առաջ որը չընդունվեց։ Եթե դայների մեծ ասեն Դավիթին, մենք էս թիմի մասին շատ ավելի շատ լսած կլինենք։ Շատ ավելի մեծ աջակցություն։ Շարունակում ենք Ռոբ ջան Թիվաս։ Այս դրական ալիքի վրա եւ Ռոբերտը 9 իհարկե 9 9-ը։ Այո, իհարկե 9-ը։ Վեցը հնչել է, այսինքն ես կարող եմ գետիկներ ուշադրություն չկարծեմ, թե չէ։ Ահա։ Շատ հետաքրքիր մի հարց։ Պարոն Քալանթարյան։ Այո։ Դուք վերջին տարիներին մեկնաբանում եք Իսպանիայի առաջնությունը, չէ՞։ Վաղուց չեմ մեկնաբանում, բայց մի քանի տարի անընդմեջ այն մեկնաբանել։ Ահա։ Հարցը հենց անմիջապես Իսպանիայի առաջնությունից է։ Ուշադրություն։ Մի անգամ Գարնանա Վալենսիայի ֆուտբոլիստները դուրս եկան խաղի ոչ սովորական մարզաշապիկներով։ Օրինակ Նեգրեդոյի շապիկին գրված էր Սանչես։
Alcasari Şapikin. Garcia. İskay Çerişevi Şapiki գրառումը շատ քիչ էր փոխվել։ Անվանեք այն տոնը, որը այդպես նշում էին Վալենսիայի ֆուտբոլիստները։ Բաղաժամկետ պատասխան, պարոնաթը։ Լսում եմ ձեզ։ Ես կպատասխանեմ, դա մայրերի օրներ եւ իսպանացի ֆուտբոլիստները իրենց երկրորդ ազգանը, որը մոր ազգանունն է գրել էին մարզաշապիկներին, Չերիշևինը քիչ էր փոխվել, որովհետեւ 1 տարի էր ավելացել Չերիշևա։ Շնորհավորում եմ, պարոն այդ 1-3 Եվ 75 վայրկյան պաշարում։ Ինչը ոչ ոչ պակաս կարևոր է։ Ասում էիր։ Այո, այո։ Գրացիե կապիտանը, գրացիե։ Դե մի 2-3 օր առաջ էր այդ տոնը, մայրերի տոնը։ Այո, նրանց մոտ առաջին կիրակի, առաջին մայիսի առաջին կիրակի, Դե որոշ երկրներում, օրինակ Ճապոնիայում նաև հայրերի օրն են նշում։ Ես հայրերին էի դեպ մտածում։ Չէ։ Հայրերին էլի դեպ։ Հայրերի դեպքում Չերիշևը Չերիշև կլիներ։ Իդեպ հայրերի հայրերի օրն էլ բոլորովին վերջերս։ Դե ինչքանով որ մենք գիտենք։ Պաշտոնական եթե լրահոսի հավատանք, պաշտոնական տվյալների։ Այո։ Ինչ արժում ենք առաջ։ Շադիր չեք թուլանում։ Ենթադրում եմ, որ դուք եք հնչեցնելու կամ կասեք, թե ով է հնչեցնելու հատը։ Չէ, հնչեցնի Դավիթը, ինձ թվում է։ Լսում ենք պարոն Ալավերդյան։ Ես ավանդույթի համաձայն 7-ը հնչեցնեմ, որտեղ 2 անգամ էլ մենք 7-ը հաղթել ենք։ Ահա, 7։ Միջակայգրությունն է։ Դե հուսով եմ 3-րդ անգամ էլ կհաղթեք։ Ընդրում եմ Շադիր։ Կրկին Զլատան։ Զլատան Իբրահիմովիչը Հարցազրույցներից մեկի ժամանակ ասել է. Ես լսել եմ, որ Պոգբան թանկ է նստել MU-ի վրա։ Բայց շապիկները վաճառելով ակումբը ետ կբերի ծախսած գումարը։ Որ բառը ես բաց թողեցի նախորդ նախադասությունում։ Ժամանակ Վերջին նախադասությունը տղեք Կարո՞ղ է իմ շապիկները վաճառել։ Այո, իմ շապիկները վաճառելու հետ կվերի վաճառելու իմ շապիկը։ Զլատանն է վյոտակ, էլի։ Հա, հաստատ, հա։ Լավ, ես ֆիքսեմ։ Իմ մեծամտությունից բանից ելնելով, ասենք նաև հումորից գա։ Էրնեստ ո՞ր համար էր խաղում բանը Զլատանը։ 9-ը, 9-ը հետ։ Հա, նույն համարով չեն, այսինքն։ Հա, ուրեմն իմ մարզաշապիկը 6-ը ժամանակ է եղել։ Խորճան, ուրիշ տարբերակ չի աշխատած, ուրիշ էս ունենք, ուրիշ ինչ հետա։ Չեմ կարծում ուրիշ բան է, որտեվ Ապեր ուրիշ բարի մեջ խորացեք, եթե ստեղ զաղավ իմն ա լինել ուրիշ։ Ահա։ Ուշոյի, ումը պատի վաճառի։ Աշխատիկները վաճառելով։ Չէ, չէ, ինքը տենց նման չի էլի իրաբանալուցը։ Հա, ինքը հա նարցիստոտ բան պիտի ասի։ Չափազանց գեղեցիկ վերսա, չէ՞ որ իրան մեծարո, հա։ Շատ ուրիշ բան է, չարժի է մտածել, հա։ Հաստատ խոճը։ Լավ, պարոն հարթայոր, ժամանակ չծախսենք ավելորդ, մենք պատասխանենք պատասխանել։ Լսում եմ ձեզ, պարոն Խոլատարյան, ով է պատասխանում, Խորան Թևանյան։ Այո։ Հիմա դες ենք լսում, պարոն Թևանյան։ Պարոն հաղորդավար, մենք կարծում ենք, որ դուք բաց եք թողել իմ բառը։ Նկատի ունենք Զլատանն ասել է, բայց ոչինչ իմ մարզաշապիկները վաճառելով կկոմպենսացնեմ վնասը։ Դրամական վնասը։ Շնորհակալություն։ Պատասխան ընդունված է։ Այժմ կընթերցեմ ամբողջությամբ Զլատանի այդ հնչեցրած միտքը։ Ես լսել եմ, որ Պոգբան թանկ է նստել MU-ի վրա, բայց իմ շապիկները վաճառելով ետ կգնա։ Բարավորում եմ, բարավորում եմ։ Բրավո խոր, բրավո։ Կարին Խանաթարյան։ Այո։ Թայմաուտի կարիք չունեք։ Եթե միայն դուք, պարոն հաղորդավար։ Ես չէ։ Բայց մենք կարող ենք ծխել, այսպես ասած։ Դե ամենաճիշտ մարտիկ են ասում։ Հա, թեթև ընդմիջում կվերադառնանք քիչ անց։ Այո։ Ինչ, արգելներս, մենք վերադառնում ենք կարճատև դաթարից հետո, ես շարունակում ենք խաղը, ես պարզապես հիշեցնեմ, որ հաշիվը 1-4 է օգուտ գիտակների,
Եվ այժմ հարց ավտիվ ասելու ժամանակն է, որպեսզի ես էլ հետո տեսնեմ հարցը։ Խորեն Թևանյան, ասում եմ ձեզ, Խորեն Թևանյան։ Շատ օրիգինալ չեմ գտնում։ Մեկ։ Մեկ։ Շատ բարձ ու նակ մեր շատ սիրելի մեկը։ Քանի որ մեր հակառակորդը ընդամենը մեկ միավոր է վաստակի։ Ինչ, ուշադրություն, եթե նախորդ խաղը Hey, նախորդ հարցը ներողություն Իսպանիայի առաջնությունից էր, ապա այս հարցը Անգլիայի անգլական թիմի մասին է։ Blackburn Rovers թիմին ծանոթ եք։ Այո։ Այո, Alan Shearer-ը երբ այնտեղ խաղում էր, շատ ուրախալի հետևում էի։ Օրինակ, Blackburn Rovers-ը չգիտեմ ոնց ձևակերպեմ հարցը, սա հարցի հետ կապ չունի, բայց Blackburn Rovers-ը սրանից շուտ 15 կամ 16 տարի առաջ MU-ի եւ Arsenal-ի հետ որ շարքում էր դասվում։ 15, չէ, ես ներողություն եմ խնդրում, 16, 17 տարի առաջ։ Դե ես կասեմ, որ 1995-ին Blackburn-ը, եթե չեմ սխալվում, չեմպիոն, այո։ Այո, եւ Champions League-ում Սպարտակի հետ մեկ խմբում էր Սպարտակը։ 3 հաղթանակ տարավ խմբում։ Անգլիայի Պրեմիեր Լիգայի այդ ժամանակ 2004-ին Chelsea-ն դարձավ, չէ՞, չեմպիոն, եթե չէ, 2005-ին, ներողություն, 2004-ին Arsenal-ի լեգենդա։ Այո, այո, 4-5, 4-5 սեզոնին, այո, Mourinho-ի։ Մինչ այդ, Անգլիայի Պրեմիեր Լիգան ուներ 3 շուտ, որոնցից մեկը Blackburn։ Այո։ Այն ժամանակվանից ինչ դարձել էր Պրեմիեր Լիգը։ Այո, ինչ դարձել։ Դուք այսօր լավ հարաբերություններ չստեղծեցիք Rovers բարի հետ, պարոն հաղորդավար։ Ես ընդհանրապես Rovers-ը տարի հետ այդքան լավ այս բարի դրացիական հարաբերությունների մեջ չեմ։ Դե ինչ, հնչեցնում եմ հարցը, պարոնայք։ Դա դիտ եք։ Blackburn Rovers ֆուտբոլային ակումբի տնային խաղերից մեկի ժամանակ երկրպագունները հանդես եկան ակումբի նոր սեփականատերերին ուղված բողոքի ակցիայով։ Ակցիայի ակցենտը դնելով ակումբի փառահեղ անցյալի վրա, երկրպագուների մեծ մասը լքեցին մարզադաշտը խաղի ուղիղ 75-րդ րոպեին։ Իսկ որ րոպեին էին նրանք եկել մարզադաշտ։ Ժամանակ։ Օ, 74-ին շատ բանական է ստացվում։ Ապեր, բայց ոնց 74-ին եկել են դաշտ, 75-ին գնացին։ 5 գնացել։ Չէ, իշխոր տրամաբանություն 19-րդ տվել, միգուցե 19-րդ րոպեին էին եկել, որ 1970 որ ինչ ստացվի այդ 1975։ Այդ ինչ կարա լինի վերջում։ Բայց դա ի՞նչ տարեթիվ է։ Դե ուրեմն 18։ Ուրեմն 18 կարա լինի 1875, եթե այդ ժամանակ է։ Կարող է Ստեփման ամսաթվի հետ կապ ունի։ Իսկ կարող է Ստեփման 18 պիտի լինի, 19։ Բայց փառահեղ անցյալը ի՞նչոմ դու ստեղծումից ապրել։ Ես առաջ ժամանակ փառահեղ անցյալ եմ ունես։ 18-ին որ մտա։ Ես հարցի դրամաբանությունը չեմ հասկան, 18-րդ րոպեին են եկել դաշտ, որ այն մտքով որ վերջին անգամ երևի այդ վաղտ էին չեմպիոն դարձել 1900-ին, հիշաստում են, որ տարբերակը շատ ավելի մոտ է, այո։ Դա չէ, 1805 հիմնադրման տարեթիվը հիշացնելու կարիք երևի չէր։ Եթե փառահեղ անցել է, ուրեմն վերջին չեմպիոնության հետ, ճիշտ է։ Համաձայն եք ես վերսա այդ ուրիշ հարց։ 19-ը, այո։ Ես տրամաբանությունը չեմ հասկանում, ինչի են այդ րոպեին եկել դա։ Որ ստացվի թիվը 1905-ին գնան, կպտի 1975, խոր։ Այդ պետի վերջին թիվը, բայց որն է երկրորդը։ 15-ական փառահեղ։ Տայմի կեսը վերջացելան օրը եկել։ Ակցիան արել, բաբա, ակցիան։ Ճիշտ դնելով փառահեղ անցյալի վրա, էլի 75-ին էլ հեռացել է։ Այսինքն խորհրդանշումա, որ վերջի անգամ 75-ին են եղել, էլի։ Ու եթե այդ տրամաբանությամբ ինձ 18-ը ավելի տրամաբանական է դնում։ Ժամանակ, պարոնակ, ժամանակ 18։ Ո՞վ է պատասխանում, պարոն Քալանթարյան։ Ահա երկու տարբերակ ունենք իրար մոտ, շատ թվեր են, չգիտեմ։ Լավ, ես ամեն դեպքում ռիսկանեմ իմ տարբերակը պատասխանել 19-րդ րոպեին, պարոն հաղորդավար։ Այսինքն միտքը հետևյալն է, եկել են 19-րդ րոպեին, իսկ հեռացել են 75-րդ րոպեին, որ ցուցադրեն 1975 թիվը, որը ենթադրում եմ նրանց վերջին չեմպիոնության տարեթիվն է, այսինքն նոր սեփականատերին հասկանում են, որ դրանից հետո չեմպիոն չեն դարձել։ Լավ, պատասխանը հասկանալի է։ Պարոն Քալանթարյան, 70-ականներին ո՞ր թիմերն էին դոմինանտ Անգլիայում, իհարկե։ Լիվերպուլը հիմնականում։
Nottingham Forest-ը. Nottingham Forest. Սկիզբ, սկիզբ 70-ականների սկիզբ. 60-ականների վերջ. Ամեն դեպքում Blackburn-ի Derby, չէ, եկեք հիշենք, Leeds United, Derby 60-ականների վերջ. Blackburn Rovers-ը 75-ին չի եղել չեմպիոն, 75-ին չեմպիոն եղել է հենց Derby County-ին. Դուք 18-ը ասեցիք, պարզապես միջև վերջ չխորացաք, թե ինչի կարար 18-ը լինի. Սա 1800 թիմը, այո, ստեղծվել է, ակումբը ստեղծվել է 1875-ին, ավելի շուտ, քան այսօրվա անգլիական թոփերն են, թոփ ակումբներն են. Այսինքն, նրանք մարզադաշտ էին եկել 18-րդ րոպեին. Այսինքն միտքը Տարիք բարային հանցյալը մենակ չեմպիոնությունը չի, պետի ստեղծվանորը… Դա հասկանալի է, բայց պարոն հաղորդար, եթե մենք ասենք 18, այսինքն եկել են 18-րդ րոպեին, ես կընդունեի այդ բանը, բայց միտքը ո՞րն էր այդ ակցիայի, այսինքն ես ասեցի, նրանք նրանք շեշտում էին թիմի ստեղծման տարեթիվը, դրանով ցանկանալով, որ նրանք ավելի հին են, քան այսօրվա Անգլիայի հայտնի թոփ ակումբները։ Բայց ներողություն, նա պատասխանել է պարոն հաղորդավար։ Լսում եմ։ Արդյոք ստեղ, այսինքն այն, որ իրենք դրանով խորհրդանշել են, որ իրենք ավելի հին են, քան թոփերը, արդյոք դա փառահեղ անցյալ կարող է համարվել, որպես փառահեղ անցյալ ինչ որ դիպոստ։ Ունենք այդ տարբերակը, ունենք, ես չվերցրեցի, ինչի, որովհետև ինչ որ միտք չէի գտնում դրա մեջ։ Մենք նախաբանում խոսացինք, որ պրեմիեր լիգայում չեմպիոն դարձել է։ Եթե 1975-ին չի դարձել չեմպիոն, ուրեմն դրա մեջ էլ առավելի վս միտք չկա։ Ահա, բնականաբար, բայց 1975-ին, այո։ Հա, խորջան, ներող։ Ոչի, վայ, ներողը ո՞վ։ Просто եթե նենց էր տրամաբանականը, որ ինքը այդ ժամանակ չէր։ 2-4 Փառայեղը ամեն դեպքում մենակ բանը չի։ Այո, Փառայեղը միայն չեմպիոնությունները չի, դու կարող ես չեմպիոն չլինել, սակայն դեպի հակառակն էլ կասեմ, որ հիմա հին ակումբ կա, որը ոչինչի չի հասել եւ նրա օրինակ Դեպորտիվոն իմ համար Փառայեղ ակումբ է։ Ես շատ եմ սիրում, շատ երկրպարտ։ Չէ, ես նկատում եմ, կարող է շատ հին ակումբ լինի։ Օրինակ Շեֆիլդ, Շեֆիլդը ամենահին ակումբն է, բայց նվաճումներ չունի, էլի։ Դե հիմա այդ բոլոր հարցերը արդեն ոնց որ ասած երկու բագուների հետ։ Մոռացանք այս հարցը պատասխանել։ Գրելու ենք, հավաքվեցինք։ Գնացինք առաջ։ Բայց կարծում եմ հարցը հետաքրքիր էր ու դուք շատ մոտ էիք, իմ համար դա կրկնակի ցավալ է, որ դուք շատ մոտ էիք պատասխանին։ Դե ինչ, պատասխանը հետաքրքիր չէր ճիշտ ասած։ Հա, կամ միգուցե, միգուցե։ Ես որպես երկրպագու, եթե 18 րոպե չգնամ, էլ չեմ գնա մարզադաշտ։ Դա որպես ակցիա։ Սա լավ, գնացինք առաջ դղեր։ Ով է թիվը հնչեցնելու, պարոն Փալանթարը։ Ով չի ասել, Ռոբերտ։ Չէ, ասել է Ռոբերտը, Էրնեստը։ Ես ասել եմ։ Դու գցել եմ ասել։ Ունենք 2-4-5, գուտ 11։ Լավ, դե 5-ը, պարոն Օրտար։ 5-ը։ Բարի։ Այո։ Ահա։ Մենով ասեց։ Ես։ Անցածին էլ է Սուպերբլիցը 5-ի տակ, եթե էլի լավ ժամանակ դուրս եկավ Սուպերբլիցը։ Ով է մասնակցելու Սուպերբլիցին, պարոն Խալանթարյան։ Ով կռած ինքն էլ կպատասխանի, պարոն։ Ռոբերտը քաղա։ Դուք, ես պիտի խնդրեմ, որ անջատեք ձեր խոսափողները։ Լավ կլիներ, որ կամ նույնպեսակ վիդեոն էլ անջատեիք, կամ հեռանայիք մոնիտորներից, պարոն Խալանթարյան, ես սա իոկուտ ձեզ եմ սա ասում, որպեսզի խուսափենք ռեակցիաներից եւ դրանով չկաշկանդենք կամ մոլորության մեջ չգցենք Ռոբերտին Գասպարյան։ Ահա։ Պատրաստ եք, պարոն Գասպարյան։ Նա, այո, պատրաստ եմ, պարոն Հարթավոր։ Դե, ես հիմա կանչեցնեմ առաջին հարցը, դեպ ասեմ, որ շատ լավ ժամանակ ենք էր Սուպերբլիցը։ Այո, ես հենց դրա համար էլ ուզում եմ, որ շուտ ընկնեմ Սուպերբլիցը։ Այո, նա, գնացի։ Եվ այսպես Սուպերբլից խաղում է Ռոբերտ Գասպարյանը, առաջին հարցը։ 1994 թվականի աշխարհի առաջնության եզրափակիչ խաղի 75-րդ րոպեին Ջանլուկա Պալուկան չկարողացավ ֆիքսել գնդակը եւ այն ինչ որ հրաշքով չհայտնվեց դարպասում։ Դրանից հետո Պալուկան արեց դա։ Իսկ որ սպորտում են ամենահաճախը մարզիկները անում դա։ Ժամանակ։
Ձեզ տրամադրված 25 վայրկյան ավարտվեց, պարոն Գասպարյան, եթե ցանկանում եք, ես կկրկնեմ։ Ահա։ Ճիշտ ասած չէ, ես մի վերսիա ունեմ այն ամբողջ խաղի ընթացքում, չկարողացա ֆիքսել գնդակ, այն դուրս անցավ դաշտի սահմաններից եւ ազատ հարվածը, այսինքն հարվածը դարպասից իրացրեց իր թիմի ֆուտբոլիստը, իսկ դա սովորաբար այլ մարզաձևում դառնում են օրինակ ամերիկյան ֆուտբոլում, երբ ֆուտբոլիստը գնդակը հարվածով նետում է առաջ։ Ես այդ վերսիան ունեի, ուրիշ տարբերակ չունեմ ես։ Հասկանալի է, հա ձեր թիմակիցները իմանալով ճիշտ պատասխանը վերադարձան առանց ինձ ասելու։ Ես օրինակ կարծում եմ, որ դա շատ հայտնի։ Ոչինչ, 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 բայց Պալուկան չես հիշում, որ դա հաղորդավար, դա ռուսերեն էր, հայերեն նույն բառը չեն։ Դե նույնն է, չէ, դարպասաձող ծանրաձող։ Ձող, ձող, ես ծանրաձող, այնտեղ ծանրաձող, հա, մեր պատասխանը ես պիտի ասեմ, որն է ձողը համբուրում, լավ։ Շտանգեն պատեց, ռոբ, չես հիշում, Մազինյոյի ուդարն էր։ Ինչ արես, ինչ արես։ Գալուկա Պալուկան համբուրեց ձողը, այս ուղը հայաց ձողը, բայց ծանրամարտիկները մյուս դեպքում զուգահեռ հորիզոնական։ Հորիզոնական։ Օքեյ, ոչինչ, ոչինչ։ Օքեյ, չվերցրեք։ Լավ, լավ, լավ ժամանակ է։ Օքեյ, կարևորը դուս մնաց, կարևորը դուս եկավ, հա։ Հա, բան չի։ Չէ, 3-4 լինի, բայց արջևում ոչինչ չունենանք, չէ, նորմալ։ Չո։ Միստեր սարկազմը սկսեց։ Ահա, այո, այո։ Դա լավատեսությամբ զինվի։ Ո՞ւմ ենք պարոնայք, ով է հենց այս թիվը 2 4 11 եւ 8։ Պաստիկ 4-ը։ Ասա, ով։ Կարող թիվ ասեմ, էլի։ Ասա, ով ջան։ 2-ը։ Շատ սրով թիվը։ Լավ։ Ուշադիր, տղեկ, վсё, վերջնի 2 հարց վերջնի, ուշադիր։ Ահա 2016-ի Եվրոյի առաջնությունը կարծում եմ բոլորդել հետևել եք։ Օրինակ ձեր կարծիքով ամենաշատը որ առաջնությունը հանդես եկել ֆուտբոլիստներով այդ առաջնությանը։ 2016-ին ես հասկացա։ Հա, որ առաջնությունները ամենաշատը ներկայացված։ Ամենաշատ ֆուտբոլիստներով ներկայացված այդ։ Երևի անգլիական պրեմիեր լիգա։ Սերիա Միլան, հա, ենթադրում եմ ես։ Չէ, անգլիական, միշտ կամ իսպանյան ամենը։ Լա լիգան։ Անգլիական պրեմիեր լիգան ու շատ վստահորեն էր գրավում առաջի տեղը ներկայացված ֆուտբոլիստներով։ Ну, այնտեղ հավաքականի անդամ պետք է լինես, որ խաղաս պրեմիեր լիգայի մետրոն։ Սա ամենիշներ, որ հաշվի ենք առնում, ավելի հեշտ է լինում այդ հարցին պատասխանելը։ Դե սա հարցը սա չէր, սա հարցի մի մասն էր։ Եվ այսպես առաջին տեղը Եվրո 2016-ին մասնակցած ֆուտբոլիստների քանակով վստահորեն զբաղեցրել է Անգլիայի պրեմիեր լիգան։ Իսկ որ առաջնությունն է կիսել 6-րդ տեղը Ռուսաստանի պրեմիեր լիգայի հետ միասին ժամանակ։ Գուցե Ֆրանսիան։ Ինչի Ռուսաստանը։ Ապեր 16-ին Ուկրաինան խաղում էր տղերք։ Լեգիոներ չեն ունեցել, այտենց Զորնին մանեկեք, լեգիոներ չեն ունեցել։ Ուկրաինան խաղում էր այդ 16-ին։ Ուկրաինան չէր խաղում։ Չէ, Ալբանիան չի խաղում, Շվեցիան ու Ալբանացին։ Ռումինիան օրինակ։ Ռումինիան կարող լիներ այդքան Կարեն շատ լավը, որ երկիրը լեգիոներ չի ունեցել։ Նետա, որ լեգիոներ, հա, լոգիկան էտա։ Լեգիոներ չեն ունեցել, իրանց երկրի մարդիկ են եղել։ Լավ, օքեյ, բայց Ռուսաստանը դրա համար բարձրտեղ, Ռուսաստանը իշխոր կապ։ Որտե՞ղ Ռուսաստանը դրա համար Ուկրաինան մասնակցեց, թե՞ չէ։ Ոնց որ խաղում էին Ուկրաինացի։ Ուկրաինան 16-ին չկար, հենց էտա, եթե Չէ, չկար, չկար Ուկրաինա 16-ին։ Հաստատ։ Իսկ Ռումինիան խոր հաստատ հիշում ես կար։ Հա, Ֆրանսիա այդ առաջի խաղը Ռումինիա Ֆրանսիա։ Ռումինիան ընդհանրապես տնային չի, Ռումինիան շատ ֆուտբոլիստեր դրսում ունի։ Հաստատ։ Դե ուրեմն հաստատ։ Ես տրամաբանությունն եմ ասում, հավաքականը չեմ։ Ունգարիան հաստատ չի, այդ Վարկյան։ Տղեք, պետք է Ռուսաստանի հետ էլ կապենք վсё-տեք ինչ-որ։ Հա, 100%, ես հետ եմ։ Կարող է Ուկրաինան։ Չի հենց Ռուսաստանի։ Բայց երևի Ռուսաստանն է 6-րդ, այս կարծես Ռուսաստանի վրա կենտրոնանալ։ Եսիմ։ Կասես խոր։ Չէ, հենակասեր 4-րդ է, եթե Ռուսաստանը։ Ժամանակ, պարոնակ, վստահ չեմ, որ Ուկրաինան։ Ժամանակ, ժամանակ, ժամանակ։ Ո՞վ է պատասխանում, պարոն Խանթարյան։ Խորեն Թևանը։ Լսում ենք ձեզ, պարոն Թևանը։ Պարոն հաղորդավար, ճշտելու հնարավորություն չունենք, չէ՞։ Ընդհանրապես մենք ենթադրում ենք, ու ես պնդում եի, որ դա Ուկրաինայի առաջնությունն է, ներողություն։ Ուկրաինայի առաջնությունը։ Այնտեղ էլ շատ լեգիոներներ կան տարբեր երկրներից։
Հասկանալի պատասխան ընդունված է։ Պարոնակ, եթե դուք օրինակ հարցի մեջ դուք փնտրում եք պատասխանը հարցի մեջ, ճիշտ եմ, եթե անընդհատ պարոն Խալանթարյանը կրկնում է Ռուսաստան, Ռուսաստան, իսկ ինչու, իսկ եթե մի քիչ է փորփրենք հարցի մեջ պատասխանը։ Դե կիսում են Ռուսաստանի հետ։ Չէ, բայց այնտեղ մի երկիր չէր հարցի մեջ, չէ՞։ Անգլիայի Պրեմիեր լիգան ինչի էր։ Հա, այդ առաջին է, հա, դե երկրորդ։ Ռուսական Պրեմիեր լիգա, ուրիշով Պրեմիեր լիգա, փու արա։ Ուկրաինայի Պրեմիեր լիգա, չի՞։ Չէ, ես երկիրը պարզապես ասեցի։ Անգլիայի առաջին լիգան։ Այո, Չեմպիոնշիփ։ Ой, ой, ой։ Wales, Islandia, նույնիսկ Ռուսաստանում կային հանդես եկող ֆուտբոլիստներ, ովքեր Անգլիայի Պոգրեբնյակը, եթե չեմ ասում։ Առաջին լիգան, լա, Պոգրեբնյակը չկար այդ ժամանակ, բայց առաջին լիգան։ Ռեդինգից չէր խաղում Պոգրեբնյակը։ Պոգրեբնյակը ոնց էր։ Հա, բայց չկար ինքը Եվրոյին։ Հա, հավաքականում, հա, այդ արդեն չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում Չեմպիոնշիփը դուք էլ գիտեք, որ շատ ափսոս, շատ ուժեղ առաջնություն է ու այնտեղից այնքան ֆուտբոլիստներ հանդես եկել Եվրո 2016-ին, որքան որ Ռուսաստանից։ Իստա մենք Ռուսաստանի մեջ քիչ էր զացեպքեն, պետք է մի հատ վերև նայենք, Անգլիան էլ կապեին։ Ճիշտը, ճիշտը, այո, Անգլիա է հարցի մեջ գտնելներ պատասխանը, դուք ուղղակի հենց Ռուսաստանի վրա։ Բայց Ռուսաստանը, ես Ռուսաստանի վրա չպետք էր կենտրոնանայինք իսկ։ Հա, դուք ուղղակի Ռուսաստանի վրա կենտրոնացաք։ 4-4, պարոնայք։ Այո, մենք մեր պարտքը տվեցինք, պարոն Ավետարյան։ Մնաց 3 հարց։ Ներողություն էլի, մենք րոպե ունենք, չէ՞։ Հա։ Եվ այո, 75 վայրկյան ունենք, ունենք։ Այո։ Դավիթը կասի թիվը։ Դավիթը։ 11։ Ահա, շատ հետաքրքիր տարբերվող հարց է։ Ինչ այս չհնչած հարցերից հաստատ տարբերվող։ Մենք արդեն վախենում ենք ձեր հետաքրքիր հարցերից, պարոն Աղա։ Pensioni fond եւ այլն։ Չէ, չէ, չէ։ Այնպես ստացվեց, որ նրանք ստիպված էին 3 ֆուտբոլային հանդիպում անցկացնել արտասահմանյան հավաքականների հետ։ Քանակով իրենցից շատ գերմանացիների, այնուհետև ֆրանսիացիների հետ փակ տարածքում եւ իրենցից շատ ավելի ուժեղ անգլացիների հետ ոչ ֆուտբոլային եղանակի ժամանակ։ Ովքեր են նրանք։ Բաժանկետ պատասխան, պարոն հաղորդավար, ես ճիշտ ասած ես էլ կռայեցի, բայց Խորենը մատը բարձրացրել էր եւ Խորենը կհնչեցնի պատասխան։ Լսում ենք, պարոն Թևանյան։ Պարոն հաղորդավար, սրանք մեր շատ սիրելի մուլտֆիլմի հերոսներ կոզակներն են։ Կոզակները։ Կոզակները։ Կոզակները ձեզ բերում են 5-րդ միավորները։ Ապրես, Խոր ջան, ապրես, ապրես։ Ես էլ ավելի շուտ։ Ես էլ շատ վստահ դրա համար վերցրի, դրա համար ասեցի։ Ապրես, Խոր ջան, շատ ճիշտ։ 1 րոպե 30 վայրկյան ժամանակ։ Տղեք, հիմա մենք ունենք 50, ճիշտ է։ Մենք կարող ենք 3 հատ 75 վայրկյան մտածել եւ 1 ճիշտ պատասխան ընչեցնել։ Կարող ենք ընտրել, նորից ընտրել հարց համար 5-ը, այն երկու չխաղացածները։ Պարոն Արթուր, ես ճիշտն ասած, անկեղծ որ ասեմ, ես չի սպասում, որ դուք ես հարցը կվերցնեք, ասեմ ինչու, որովհետև մինչ այս դուք խոսում եք Պարոն Ալավերդյանի սրտից հիմա։ Դե, որովհետև ես մտածում եմ, որ դուք այնպես խորանալու եք, ինչ որ չգիտեմ ուրիշտեղ եւ մուլտը մտնելով միգուցեւ չանցներ։ Միգուցե։ Առաջինը որ անցավ դա։ Դե որ հենց հնչեցիք ֆրանսիացիների հետ փակ տարածքում ես մի անգամ հասկացա։ Փակ տարածքից հետո ես էլ։ Այո։ Բայց որ Խորենը բարձրացրեց, ես բնականաբար։ Բայց հա հիշում եք այն պահը, որ իրենց քանակով իրենցից գերազանցող գերմանացիները, որ այդ մուլտիպլիկացիոն հնարքով մի անգամից իրանց այդ բանը վերցրեցին, այն որ իրանք հավասար քանակով էին մտել դաշտ, բայց թե ոնց տենց ավելացան մի անգամից։ Այստեղ երրորդ ազգը ո՞րն էր, գերմանացիները, ֆրանսիացիները։ Անգլիացիները, գերմանացիները։ Անգլիացիները։ Այն որ սենց կղզին 4 կողմից բանը պատած։ Այն որ տշում են, ամպերը շրջվում են, այո, այն չաղը որ գնդակը։ Այո, այո։ Արախլապատ։ Այնպես որ Վերադառնանք մեր մանկության գրքից, այսպես ասած։ Հայերը միշտ պարծենում են Արարատ 73-ով,
Kazaklarının kazaklarım. Kazak 75-ով. Երկու հարց է մնացել, պարոնայք, 8 եւ 4։ Դավիթը կընտրի նորից համարը։ Եկեք 4-րդը փորձենք։ 4-րդը փորձենք։ Դայք ուշադիր, չեն կարող այն անում, որ ռոպե շատ ունենք։ Ես հիշեցնեմ, որ դուք ունեք 2 ռոպե։ Խնայած 75-ով։ Պայմանական 2 ռոպե, իսկ հենց եթե ամբողջ դեպուղությամ ասենք, ունեք 2-ական 75 վարկյաններ, լավ, այդպես ասեմ։ Լրացուցիչ ժամանակ, լրացուցիչ մտածելու, դե ինչ, հնչեցնում եմ 4 թվիտակ գրանցված հարցը։ Մոսկվայի Սպարտակի նախախաղային մարզումներից մեկի ժամանակ ֆուտբոլիստներից երկուսը որոշ ժամանակ մշակում էին ֆուտբոլային մարզումների համար անսովոր գլխի հարվածներ։ Իրենց գործողությունները ֆուտբոլիստները մեկնաբանում էին, որ այդ հարվածները իրենք մշակում են Սպարտակի հաջորդ մրցակից թիմի իտալացի պաշտպանի դեմ խաղալու համար։ Անվանեք այդ իտալացի պաշտպանին, ում դեմ պատրաստվում են այդ հնարքով խաղալ սպարտակցիները։ Ժամանակ։ Պետք չի, խոր ջան, հաշվի մատերացին, հավնի, հա, բայց եկեք բանը։ Այս շատ պարզեր էս ունենք, լավ, մատերացի գլխով հարվածը համար։ Ուրիշ վերսիա, ուրիշ վերսիա։ Բայց մի ռոպե, բայց իտալական թիմի հետ Ոչ, հարցը հնչեց, որ անվանեք այդ պաշտպանին։ Պաշտպանին։ Որում պաշտպանելը մատերացին շատ է բռնում։ Լավ, ես ունենք, տվեք, դալշը։ Գրիշիտո։ Ինչ կարալի, գլխով։ Զիդանի հարվածը։ Որևէ իտալացի գիտեք, ուրիշ որ գլխով ինչ որ խաղի հետ ասոցիաս Մակիելինի կծել էին այդ չի ինչ որ Բոնուչի ոստը շատ ավելի հասարակ է ստացվում էլի ինստումը մատերացին ամենամոտ Լավ իսկ այդ դեպքում Սպարտակի հետ երկու պաշտպանները նախախաղային մարզման ինչ 15 վարկյան չի պաշտպան Դե մեկը-մեկին գլխով հա ֆուտբոլիստը մեկը-մեկին գլխով Մեկը-մեկին գլխով խփում է հա Մեկը-մեկին չի Եթե հանգարց սխալ լինի բանի ժամանակ պարոնակ ժամանակ պարոնակ ով է պատասխանում պարոն հաղորդավար ռուսով եմ մեր հաղթական միավորը կհնչեցնի Օրեն Թևանյան Լսում եք ձեզ պարոն Թևանյան պարոն հաղորդավար մենք ենթադրում ենք որ նրանք պատրաստվում են հանդես գալ Մարկո Մատերացիի դեմ Շնորհակալություն հաջորդ պատասխանը ընդունված է հենց մարզումներից դեռ չսկսած կամ կարելի ասել են սկզբում նրանք կատակով հարվածում էին իրար գլխով այնպես ինչպես Ադին Զիդանը 2006 թվականի եզրակացության խաղին հարվածեց Մարկո Մատերացին դե իհարկե Մարկո Մատերացին դեմ ստորաբարում է ապրի ապրի խորոն ապրի առահեղ Ուրսունայինք է տարբերակը տղերք Ես պատահական չեմ ասում Պատահական չեմ ասում պարայեղ, որովհետև գրեթե բոլոր հարցերում, որոնք որ դու նույնից չեք էլ պատասխանել, դու ճիշտ պատասխանի կողքը պտտվում եք, մի գուցե բացի նրանից, բացի Անգլիայի այդ չեմպիոնշիպից, հա, շատ գեղեցիկ հարցեր բայց տրամաբանությունը սկսել էր ճիշտ, որ պետք է պատասխանը գտնել հարցի մեջ, բայց դուք սխալողությամբ Ռուսաստանի վրա կենտրոնացեք, լավ վատ բաներից չխոսանք, եկեք խոսանք լավ բաներից, դուք այսօր երկու կարծրատիպ կոտրեցիք, առաջինը հաղթեցիք, երկրորդը թողեցիք, որ մեր մոտ հաշիվը հասնի։ Եվ երրորդը, եթե թույլ կտաք, հավասարվեցին լեգենդար Յուրգեն Կլոպին, իր մոտ էլ երրորդ անգամից ստացեց բոլոր ծերերը։ Շնորհավորում եմ, պարոնայք, շատ հետաքրքիր։ Կարևորը, որ այս անգամ հաշիվը հավասարվելուց հետո չկոտրվեցինք և թելը գտանք, ճիշտ պատասխանները գտանք։ Իսկ մեր փոխարեն Զիդանը կարող էր կոտրվել, պարոն Աղոթավեր։ Կոտրվեց։ Մատերացին հանդիպելիս կարող էր, մենք չկարող։ Պարոն Աղոթավեր, իսկ այն որ մենք արդեն կոտրվեցի միջայլոց։ Պարոն Աղոթավեր, հարց կարելի է։
Այո, իհարկե։ Եթե մենք խնայեցինք այսօր 150 վարկյա եւ չօգտագործեցինք, դուք խոստանում եք դրա փոխարեն մեզ սուրճ հյուրասիրել մեր առաջիկա հանդիպման ժամանակ։ Եվ եթե ոչ, ապա ինչու։ 150 վարկյանով։ Այո, մենք։ Այո։ Որքան։ 6 սիրո։ Ինչի՞ս մնում է։ Ես կնախընտրեի սուրճի փոխարեն այս 150 վարկյանը տեղափոխենք այլ մյուս հանդիպմանը, որպեսզի մնաս։ Չէ, չէ, դա արդեն մեր դեպոզիտներից դուրս է։ Չէ, իհարկե կապակցում եմ։ Բայց սա եւս չօգտագործելով այդ ժամանակը, դուք սա եւս խոսում եմ ասին, որ այսօր շատ լավ խաղ անցկացրեցիք։ Դուք, պարոն հարթավար, չմոռանաք, որ ընտրություն ունեք կատարելու։ Այո, ես հենց դա եմ ուզում ասել, որ ինչ հրաժեշտ տալ, ես ցանկանայի հնչեցնել այսօրվա լավագույն խաղացողի անունը, չնայած նրան, որ այսօր ինչպես առաջին խաղում այսօր էլ փայլեց Խորեն Թևանյանը, ինչպես երկրորդ խաղում փայլեց Էրնեստ Շաբոյան, այսօր փայլեց Ռոբերտո Գասպարյան, այսօր ձեր ամբողջ թիմն էր փայլում, ես կարծում եմ, որ դա գալիս է հենց թիմի ավակից, նրա որոշումներից եւ կապիտանսկի զագը վրցա, որպես ընդունեք, ես այսօրվա լավագույն խաղացող եմ համարում Էդուարդ Քալանթարյանը։ Շնորհակալություն, պարոն հավատարար, շնորհակալություն։ Համաձայն եք լիարժեք, այո, համամիտ ենք լիարժեք։ Ես այսօր, եթե անկեղծ եմ, մեկ սխալ որոշում կայացրի, բայց որպես արդարացում, հա, ես այդ տարբերակը իհարկե Խորենի լսեցի, Դավիթն էլ վերջում խնդրեց, պնդեց, որ դա վերցնեմ, բայց անկեղծ ինչու չվերցրի, որովհետև որևէ տրամաբանություն այդ պատասխանում չէի տեսնում։ Ինչ-որ ակցիան դրանով լիարժեք ու գեղեցիկ չէր թվում դրա համար, զուտ դրա համար, թե չէ։ Եթե անադառնանք այդ հարցին, այնտեղ կար այդպիսի մի բան, որ ակցենտը դնելով թիմի ուրիշ ձև առահեղ ելույթների վրա, հա։ Այո, թե չէ տրամաբանությունը անմիջապես բռնեցինք, որ այդ 75-ի դիմացի երկու թիվը պետք է լինի։ Հա, որ տարեթիվ է։ Լավ, ամեն դեպքում խաղը շատ լավ է, պարտադիր չի 0-ով հաղթել, որ խաղը լավ լինի։ Ես կկրկնեմ, բացի այն հարցից, որ այդ վերաբերում եք պատասխանը, որ չեմպիոնշիպներ, մնացած բոլոր հարցերում դուք շատ մոտ եք եղել ճիշտ պատասխաններին։ Դե ինչ, շնորհավորում եմ, կարծում եմ երրորդ մեր խաղն էլ շատ հետաքրքիր ստացվեց ու վստահ եմ, որ մեր հետագա մյուս խաղերն էլ նույնպես իր հետաքրքրությամբ հետաքրքրա շարժությամբ չեն զիջի այս երեք խաղերին։ Դե ինչ, մինչ նոր հանդիպում, պարոնայք, մեր ինտելեկտուալ ինչ որտեղ երբ, ֆուտբոլային ինչ որտեղ երբ խաղի շրջանակներում։ Շնորհակալություն, շնորհակալություն։